Թուրքիայի ամենամեծ քաղաքում Ստամբուլում այսօր գործում է 16 հայկական վարժարան, դրանցից 13-ը մասնավոր են, 3-ն էլ համարվում են համայնքի ընդհանուր սեփականությունը։ 6 տարին լրացած հայ փոքրիկները կարող են սովորել այս վարժարաններում, որոշներն ունեն նաև նախակրթական ծրագրեր։ Ստամբուլի հայկական վարժարանները ոչինչով չեն զիջում քաղաքի մյուս վարժարաններին։ 2012 թվականին Մղիթարյան վարժարանը Ստամբուլի 917 վարժարանների մեջ հայտնվել էր լավագույն տասնյակում, շնորհիվ աշակերտների բարձր առաջադիմության։ Հայկական վարժարանների մեծ մասը գոյատևում է համայնքի բարերարների նվիրատվությունների շնորհիվ։ Աշակերտների թիվը, սակայն, ամեն տարի նվազում է։ Ինչպես մյուս հայ համայնքներում, այնպես էլ Ստամբուլում կա արտագաղթի խնդիր։ Բացի այդ, ուսման վարձավճարները բարձր են, տարեկան միջինը $3,000։ 1961 թվականին 10,000-11,000 աշակերտություն ունեինք մեր փոսի մեջ, այսօր 3,000 ունենք։ Բնակչության թիվը նոյեմբերի վարով նույնն է, 50-60,000 գաշվի գոր, առանց որոշ մարդահամարմը ունելու։ Այսինքն, այդ կորուստը արդեն տեսանելի է։ Ինչպես Թուրքիայի տարածքում գործող կրոնական ազգային մյուս փոքրամասնություններին պատկանող կրթական կառույցները, այնպես էլ հայկական վարժարանները ենթարկվում են տեղի օրենսդրությանը։ Թուրքիան վերահսկողություն է սահմանում և դասավանդվող առաջկաների և վարժարանների ղեկավարման և ուսուցիչների նշանակման գործում։ Բոլոր առաջկաները դասավանդվում են թուրքերենով, բացի հայոց լեզվից և կրոնի պատմությունից։ Հայ ժողովրդի պատմությունն արգելված առաջկա է։ Ստամբուլի հայ ուսումնական կյանքի այս և այլ խնդիրների մասին պատմում է Պոլսահայ ամերիկաբնակ մտավորական Գևորգ Հակոբյանի «Պատմություն Ստամբուլի հայ ուսումնական կյանքի և կրթական հաստատություններու գիրքը», որն արդեն ներկայացվել է Թուրքիայում և Միացյալ Նահանգներում։ Օրեր առաջ Սփյուռքի նախարարությունում տեղի ունեցավ գրքի հայաստանյան շնորհանդեսը։ 800 էջանոց գիրքը մանրամասն տեղեկություններ է փոխանցում Ստամբուլի նախկին և ներկա շուրջ 170 հայկական վարժարանների մասին։ Գրքում տեղ են գտել փաստաթղթեր, վավերագրեր, ինչպես նաև հազվագյուտ լուսանկարներ Օսմանյան արխիվներից։ 20 տարի Գևորգ Հակոբյանը նվիրվել է այս գործին։ Գրքի ստեղծման գաղափարն առաջացել է այն տարիներին, երբ հեղինակը վարժարաններից մեկի պատասխանատուն է եղել։ Հիմա քիչ ավելի փախտավոր են մեր ուսուցիչները, քանի որ Հայաստանի հետ գավերը ավելի սերտացավ և այնտեղի ուսուցիչները ավելի հոս քալը սկսան և իրենց մայրերին ավելի դրավելելու գարելություն ունեցան, այսքան մեզ համար փախտավորություն մնե, փախտադելով 20-30 տարիներ առաջվա ընկացության։ Բարձր գնահատելով արված հսկայածավալ աշխատանքը, շնորհանդեսին ներկա ակադեմիկոսներն ընդգծեցին։ Սա սովորական հետազոտություն կամ մենագրություն չէ, այլ իր տեսակի մեջ եզակի և հանրագիտարանի նշանակություն ունեցող գիրք։ Գրքի հեղինակ Գևորգ Հակոբյանը պարգևատրվեց Սփյուռքի նախարարության «Մայրենիի դեսպան» մեդալով։ Ամերիկաբնակ մտավորականը պատրաստվում է առաջիկա տարիներին գրի առնել նաև Արևմտյան Հայաստանի վարժարանների պատմությունը։ Աննա Կարապետյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական Կյանք։